Ես Ավդալյան Հովհաննեսն եմ, ուրեմն հորեղբորս հետ խոսացի, էս պահին գնացել է բանկ, որ վարկը դադարեցնի, որ այդ վարկը վեգալել է, հողերի հետ կապված բուժման ծախսերը բոլորը հոգա, էս պահին ինքը բանկը մա չի կարա գա, բայց սա ընթացքում կմիանա մեզ։ Առաջարկում եմ գնանք դաշտ, ամենամոտիկ դաշտերից է, բայց տարբերություն չկա, որն էլ գնանք նույն վիճակն է։ Գնանք մի հատ ստեղ մոտիկ դաշտ է, տեսեք վիճակը 4.5 հեկտար այգի, ամեն ինչ կա այդ այգում։ Ապահովագրության հետ կապված դուք ինչ կասեք։ Ինչ դիմել են, չեն դիմել։ Ես չգիտեմ ապահովագրության հետ կապված, ապահովագրությունը ինչ կտա, ինչ չի տա, ընդհանրապես չեմ հետաքրքրվել։ Ուղղակի սենց խոսալը կարանք այգու մեջ խոսանք, ավելի առարկայական, որ Իսկ հակակարկտային պատկերը պարզ է։ Կապված դուք գյուղում եք եղել այդ ժամանակ։ Գյուղում եմ եղել, հակակարկտային կայանները աշխատել են կարկուտը վերջանալուց հետո։ Կարկուտը եկել ջախջախել է, դրանից հետո նոր հակակարկտայինները սկսել են աշխատել։ Արդեն երկինքն էլ է բացել այդ վաղ։ Այսքան էլ բացել բան չի։ Ասենք նույն աջակցությամբ ես ասենք ախպեր վարկ ունեմ։ Իմ վարկը Նարեկ ջան, ես այսօր ինչով փակեմ։ Իմ վարկը ինչով փակեմ։ Ում հույսին մնամ ախպեր։ Ես այդ վարկը վերցել եմ, չեմ բերել դրե բարձի տակ, ծալեն, ստեկերը, սնձերը պարկել եմ, չէ ախպեր։ Ես այդ վարկը վերցրել բերել եմ, տարել եմ, ներդրում եմ արել։ Ու ասենք խոսքին այսօր ով էլ գա, այդ արած ներդրումը ինքը իր աչքերով կարա տենա ու իրոք էս մարդը ներդրում արե ախպեր էս ծառի վրա։ Ես այսօր ասենք խոսքին գոմ աղբը տարե տվել եմ, սիլիտրեն առե տարե տվել եմ, որ խոսքին այդ ամեն ինչից ես անասուն, անասունով, անասունով հարց չի լուծվում։ Խնդրեմ նաև այդ սառույցի, հա, ցույց տալ։ Էսի, էսի էլ սրա ինչը ցույց տամ, այ մեռնեմ կյանքի։ Էսի 3 ա եկե, 3 ժամի, ժամի 5-ի կոմերն ա եկե։ Ահա։ Ախպեր, այնքան խառնեինք, որ էլ չենք հասկանում երբ ա եկե։ Հիմի նույն աջակցությամբ ամեն մեկը լորի ձվի չափ էր։ Վերևից սառույցը գա, էսի ում գլխին էլ ընկնի, համա այս տեղում կարա մնա ախպեր։ Տեղում։ Ռակատկեն որ ռակատկա է, մի հատ պստիկ քար ես դնում մեջը, խփում ես ախպեր, ուր էլ կպավ ջարդում ա, չէ՞։ Այսինքն նույն աջակցությամբ եկա սառույցի կտոր ախպեր, անտեր վերևից գա։ Ու սենց վիճակ ստեղծվի։ Ես էլ եմ ասում ախպեր, ես այսօր խոսքին, մենք այսօր ակնկալիք, եթե մեր ղեկավարությունը տեր լինի մեր ժողովրդին, շատ լավ կլինի։ Պրոստը որ տեր չի լինում, արդեն մարդիկ ինքնինքյան հիասթափվում են։ Էս ընդհանուր խնդիրը։ Բայց էլի մարդիկ անում են, աշխատում են, որ իրանք իրանցը անեն, ունենան, ստեղծեն, իրանք իրանց տունը պահեն, ոչ մեկից ասենք ձեռ չմեկնեն, էլի ողորմություն չխնդրեն։ Մենք այսօր ողորմություն խնդրող չենք, ախպեր։ Ումից ինչ սպասենք։ Պրոստը էլ եմ ասում, տեր ու տիրական չկա, թիկունք այն են, այն վախտը բան կար, ախպեր, գյուղնախարար կար, էլի ինչ որ միտեղ ասենք գյուղնախարար էր, հիմա ինչ որ միտեղ կհասկնար, այսօր էն էլ չկա, այսօր սաղ ղեկավարությունը դրել է ախպեր նախարարներին, դրել է կնիք, դրել է ասենց, հա, հասկացանք ախպեր, հասկացանք, արա, այն հնուց եկած մի հատ բան կա, ասում է, կնկա մազը երկար է, խելքը կարճ, այդքան տեղն էլ ենք հասկնում, բայց Լավ, եկեք բան չանենք։ Դե հիմա չէ, բան չենք անում, պրոստը ճիշտ խոսալը ամոթ չի, մեռնեմ կյանքի։ Այնքան լցված եմ, ես այսօր էլ եմ ասում ախպեր, այսօր էս ամեն ինչը շաղկապված է։ Այն մեկը խոսքին միս արտադրում, այն մեկը կաթ արտադրում, այն մեկը նենց։ Դե եթե այսօր ես այս ապրանքը պիտի ծախեմ, այս ապրանքը ես պիտի ծախեմ, չէ՞ որ այդ ամեն ինչը կարենամ առնեմ, այդ միսը առնեմ, այն կաթը առնեմ, այնի առնեմ։ Դե եթե այնի ես չունեմ, անփողոսրով ա ում ինչ տալի։ Այն տենց մի հատ իրոք իրականում տենց մի հատ խոսք ասում ա, այ այդ խոսքը ճիշտ ա, թուրքը հողն ա սիրում, հայը փողն ա սիրում, ախպեր։ Այդ դրա համար մեր վիճակը էս ա, մեր երկրի վիճակն է։ Մենք օրում առաջ չենք կարա այդ հանք, օրում, չկա սենց բան։ Եթե ղեկավարությունը լինի, տերը լինի, Տերով ին տերն ա տարի, անդեր ինք էլ նա տարի։ Всё։ Ասում եմ, ոռոգման ջրի խնդիրը вообще մահավոր է։ Ոռոգման ջրի խնդիրը вообще մահավոր է, Նարեկ ջան։ Ասում եմ, փողը նախ դուր ջրա, է նախ ախպեր ես որ մեկն տամ, նախ դե թամ սիլիդրեն առնեմ, նախ դե թամ բուժանյութ առնեմ, նախ ախպեր բերեմ լույսի փողը տամ, նախ բերեմ երկու հատ ուսանող ունեմ, էլ եմ ասում, իմ երկու ուսանողի փողը տամ, վարձը լուծեմ, տրանսպորտի խնդիրը լուծեմ, ո՞րն անեմ։ Ավելի ճիշտ կլինի խոսքին, եթե մի հատ էլ մտնենք բախչեն, ախպեր, իմ բախչեն ուրիշ է։ Հա, ախպեր, իմ բախչեն։ Կետանք ախպեր, իմ ավտոյով եթանք դաշտն էլ տնանք, ախպեր, ես էլ եմ ասում, Նարեկ ջան, պրոստո իրոք իրականում մենք մեղք ենք։ Էս մեր ժողովուրդը մեղք է։ Եթե էլ եմ ասում, տերը լնող լինի, մենք այսօր րոպե վայրկյան Ռուսաստանից էլ կարանք լավ ապրենք, ամեն երկրից էլ կարանք լավ ապրենք, ախպեր։ Ու ամեն ինչը կլինի լի։